Տնօրենների հայկական ինստիտուտը նշում է գործունեության 10-ամյակը։ Տնօրենների խորհուրդների աշխատանքը Հայաստանում՝ մարտահրավերներ եւ հնարավորություններ թեմայով համաժողովն ամփոփում է ինստիտուտի կատարած աշխատանքը եւ նախանշում զարգացման տեսլականը։ Ուզում ենք երկրորդ շնչով սկսել արդեն ինստիտուտի աշխատանքը, մի քանի ուղղություններով նրանց, ովքեր արդեն ունեն կայացած խորհուրդներ, արդեն ունեն կայացած կորպորատիվ կառավարման մշակույթ, եւ նրանք, ովքեր նոր ուզում են սկսել այդ մշակույթը։ Այն նրանց համախմբումը մեր առաքելության նաև մյուս բլոկը՝ միավորել նմաններին մի ընդհանուր թեմայի շուրջ։ Համաժողովը միավորում է խորհրդի նախագահների, ղեկավարների, քաղաքականություն մշակողների եւ միջազգային փորձագետների։ Համաժողովի քննարկման առանցքում կորպորատիվ կառավարման գործում խորհուրդների դերն է, որը կարևոր է առաջընթացի, հաշվետվողականության եւ ռազմավարական առաջընթացի համար։ Ագրոբանկը չափազանց կարևորում է կառավարման մշակույթի զարգացումը Հայաստանի Հանրապետությունում։ Մենք համարում ենք, որ դա առանցքային դեր պետք է խաղա տնտեսության զարգացման, ընկերությունների խոշորացման գործում։ Այսօր գաղտնիք չէ, որ ընկերությունները ունեն կապիտալի միջոցով խոշորացման խնդիր ու նաև ռազմավարական գործընկերներ ներգրավելու խնդիր։ Դա լինելու է Հայաստանի ապագա տնտեսական զարգացման ողնաշարը։ Ռազմավարական գործընկերներ ներգրավելու հնարավորություն չի լինի, եթե չլինի վստահություն։ Իսկ վստահություն չի կարող լինել առանց կառավարման, առանց կորպորատիվ կառավարման։ Այդ իսկ պատճառով Ագրոբանկը ընտրել է այդ ուղղությունը՝ զարգացնելու իր կառավարումը։ Ագրոբանկը կառավարման գործընթացում շատ մեծ փորձ ունի փոխանցելու մնացած հաշվետու թողարկող ընկերություններին։ Մեր ինստիտուտը հենց այն տեղն է, որտեղ կարող ենք Ագրոբանկի փորձը կորպորատիվ կառավարման փոխանցել մյուսներին։ Ու Ագրոբանկը շատ ակտիվ աշխատում է ոչ միայն խորհրդի, այլ նաև զուգահեռ հանձնախմբերի հետ, այսինքն ամբողջ կորպորատիվ կառավարման պրոցեսի գունապնակը Ագրոբանկում կա, որից կարողանում ենք նաև սովորել։ Ինչպես կանխել միանձնյա սխալ որոշումները, ինչ մարտահրավերներ ունի Հայաստանի կառավարման մշակույթը, ինչպես կարելի է կառուցել ավելի պատասխանատու եւ հաշվետու ղեկավարում։ Համաժողովը դարձավ հարթակ քննարկելու, թե ինչպես կարող են հայկական խորհուրդները հասնել համաշխարհային չափանիշների, հաղթահարել անորոշությունը եւ առաջ մղել կայուն փոփոխությունները։ The Armenian Institute of Directors is an important institution. Հայաստանի տնօրենների ինստիտուտը կարևոր կառույց է կորպորատիվ կառավարման լավագույն փորձին ծանոթանալու, առաջնորդությանը աջակցելու և տնօրենների մասնագիտական կարողությունները զարգացնելու համար։ Կորպորատիվ կառավարումն ու առաջնորդությունը վճռական կարևորություն ունեն տնտեսական աճի, զարգացման և հասարակությունների բարեկեցությունն առաջ մղելու գործում։ Հասարակությունն իրական առաջնորդության կարիք է զգում ոչ թե այն ժամանակ, երբ խնդիրները պարզ են և լուծումը տեխնիկական, այլ այն ժամանակ, երբ անհրաժեշտ է նոր մտածողություն, նոր մոտեցումներ և մարդկանց համախմբելու կարողություն։ Ակբա բանկը 2022 թվականից մեկնարկել է կորպորատիվ կառավարման բարեփոխումների լայնածավալ ծրագիր։ Բանկում էլ ավելի բարձրացնելով կառավարման որակը, ինչպես նաև ամրապնդելով վստահությունը բաժնետերերի և ներդրողների շրջանում։ 2024 թվականին զարգացման ֆրանսիական գործակալության խմբի դուստր ընկերություն Պրոպարկոն դարձել է Ակբա բանկի 10% բաժնետեր, վերահաստատելով միջազգային բարձր հեղինակություն ունեցող կազմակերպությունների վստահությունը Ակբա բանկի նկատմամբ։